Ուրուց Սվերդլով Պրիվոլնոյի համայնքների 13-րդ կիլոմետր հատվածում շինարական եռուզարան աշխատանքները 5 օր էին սկսված են։ Այս տարի, սակայն, չեն հասցնի ավարտել։ Այս ճանապարհները 35 տարի անբարեկարգ են եղել։ Պետական աջակցությամբ շինարարն արդեն իսկ անցել է գործի։ Լորիբերտ Խոշորացված համայնքի ղեկավարը վստահեցնում է, որ մեծ ուշադրություն դարձվում է հատկապես որակին։ Կառուցումը շատ բարձր որակով մեծ ուշադրություն է դարձվում։ Ճանապարհը բարեկարգման կգնա նաև այլ համայնքների ուղությամբ։ Օրինակ, արդեն հոկտեմբերին Լեջանում նոր բարեկարգ ճանապարհ կլինի։ Լեջանը 3.5 կիլոմետր ճանապարհ հատվածն է, ճանապարհից Ստեփանանոց ճանապարհից դեպի Լեջանի կենտրոն ու դեպի Ակհարակի գյուղից դուրս գալու հատվածը 3.5 կիլոմետր, նույնպես պետական միջոցներով, պետական բյուջեով։ Այս տարվա աշնանն էլ ջրագծեր կսկսեն կառուցել KfW-ի ծրագրով և պետական աջակցությամբ։ Մեր մրցույթը հայտարարված է Ակհարակի և Ուրուտի ջրագծեր, կոյուղիներ, մոտավորապես նախահաշվային արժեքը 400-ից 500 միլիոն դրամ արժեքությամբ։ Տրանսպորտի համար չի, համար մեզ համար լավ լինի, տրանսպորտը չջարդվի, ինչ է մեր վիճակը, լավ եք նայե։ Անետ Կարապետյան, Թերեզ Հայրապետյան, Թղթապանյակ։